Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օրլրատվականն է այսօր 24-ն է օգոստոսի օրը շաբաթ, բարի երեկո։ Գավառ համայնքի նորատուս բնակավայրում երկու փողոցներ են ասֆալտապատվել։ Փողոցների հիմնանորոգումն իրականացվել է Գավառ համայնքի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Գավառ համայնքի նորատուս բնակավայրում ասֆալտապատվել են Գրիգոր Լուսավորիչ փողոցի համար 1 և Սևանի փողոցի համար 1 ներփացքները։ Երկրորդ փողոցն ունի 145 գծամետր երկարություն, ասֆալտապատվել է 1373 քառակուսի մետր տարածք։ Նորատուսի բնակիչները հատկապես այս փողոցի հիմնանորոգումը կարևոր են համարում։ Շատ կարևոր տեղին գործա։ Եկեղեցու հարակից տարածքն է, ամբուլատորիան է, փոստն է, շատ կարևոր է։ 260 գծամետր երկարությամբ եւ 1636 քառակուսի մետր մակերեսով Գրիգոր Լուսավորիչ փողոցի համար 1 ներփանցքը եւս կարևոր նշանակության ճանապարհ է։ Այն տանում է դեպի պատմամշակութային արժեք հանդիսացող նորատուսի խաչքարեր։ Եսի շատ է երկրորդական ճանապարհը, որը նավիգատորով որ խփում են նորադուզի խաչքարեր, այս ճանապարհով էր բերում բանը։ Փոշի էր, ըստեղ ուղակի անցնել չէր լը, մեքենան որ գալս էր, գնում էր հետևի սաղ փոշի, մարդիկ լվացք են փռած էս այնը։ Հիմա արդեն բարելավում, բարեկարգվում, մենք սենց այս թաղով, արևաններով ու մնացածով, որ գերթևեք այս ճանապարհով, շատ շնորհակալություն մեր Մարտիրոսյանին։ Ճանապարհների հիմնանորոգումն ընդգրկել է արկաշերտի քանդում, հողային ու խճապատման աշխատանքներ եւ ասֆալտապատում։ Ճանապարհները հիմնանորոգվել են Գավառի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Երկու փողոցների հիմնանորոգման արժեքը կազմում է 39.924.000 դրամ, որը համամասնորեն հատկացվելու է պետական եւ համայնքի բյուջեներից։ Իրականացվելու է նաեւ փողոցների կահավորում, գծանշում եւ ճանապարհային նշանների տեղադրում։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Կեղամա օր։ Դարձյալ սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվել է Գավառ համայնքի Հայրավանք բնակավայրի դեպի Գերեզմանոց տանող և Գերեզմանոցի ներքին ճանապարհը։ Գավառ համայնքի Հայրավանք բնակավայրում ասֆալտապատվել է դեպի Գերեզմանոց տանող և Գերեզմանոցի ներսի ճանապարհը։ Ճանապարհի հիմնանորոգումը կատարվել է Գավառի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Ծրագրի արժեքը կազմում է 31.247.000 դրամ, գումարի 50%-ը տրամադրում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետական բյուջեից, 50%-ը հատկացվում է Գավառ համայնքի բյուջեից։ Այս աշխատանքն է, որ կատարվել մեր գյուղի համար, շատ շնորհակալություն պետք է հայտնենք կազմակերպողից, կատարողներից, պարոն Մարտիրոսյան, շատ մեծ աշխատանք եւ անհրաժեշտ է բոլորիս համար, քան որ սա մեծ սրբավայրն է։ Բնակիչները նաև նշում են, որ այս ճանապարհը հիմնանորոգման չի ենթարկվել և այժմ ոգևորված են բնակավայրի այս կարևոր նշանակության ճանապարհի բարեկարգմամբ։ Այս գործը, որ արել են, շատ մեծ գործ է, ոսկի գործ է, բոլորից ենք շնորհակալ, նույնիսկ աշխատանք անողներից։ Ասֆալտապատված ճանապարհի երկարությունը 475 գծամետր է, մակերեսը 2325 քառակուսի մետր։ Առաջիկայում կատարվելու է նաև գծանշում և ճանապարհային նշանների տեղադրում։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օր։